Բարև ձեզ։ Կրթություն եւ զարգացում թեմայի շրջանակում մենք այսօր կզրուցենք հանրակրթության իմաստի եւ տեխնոլոգիաների մասին։ Մեջ ուժերն են տաղավարում կրթության ոլորտի հոգեբան Անուշ Ալեքսանյանը եւ Project Harmony հասարակական կազմակերպության հայկական մասնաճյուղի տնօրեն Մարիամ Մարտիրոսյան։ Բարև ձեզ։ Կրթությունը սովորաբար մենք իմաստավորում ենք մեկ հասկացությամբ՝ զարգացում։ Այսինքն, եթե կրթության գործընթացը զարգացնում է մարդուն, ուրեմն կրթությունը որակյալ է։ Բայց կարծում եմ ճիշտ կլինի հասկանալ ընդհանրապես ինչ է նշանակում զարգացում եւ ինչն է որ կրթությունը պիտի զարգացնի։ Ինձ համար ընդհանուր առմամբ կրթությունը սահմանվում է շատ հակիրճ այսպես, հա, որ պիտի նպաստի երեխայի ինքնաճանաչողությանը եւ սովորեցնի իրեն շրջապատող աշխարհի օրինաչափություններին։ Եթե դա կա, իմ կարծիքով այդ առաջընթացը եւ զարգացումը կա։ Հուսամ ձևակերպումը ես կանցնենք քննարկմանը, ինչ է դա նշանակում եւ ինչպես է դա իրագործվում կոնկրետ մեր կրթական համակարգում, խնդրեմ։ Ես շարունակեմ Մարիամի միտքը եւ կասեմ, որ զարգացում ասելով մենք հասկանում ենք, որ տվյալ անհատը, եթե երեխայի մասին ենք սովորողի մասին ենք խոսում, կրթություն ստանալու հետևանքով դառնում է ավելի հարմարված տվյալ միջավայրին, հարմարված փոփոխվող աշխարհին, որովհետև միջավայրը կայուն չի եւ մենք պիտի պատրաստենք այնպիսի շրջանավարտ, որը հարմարվի եւ կարողանա ինքնուրույն լուծումներ գտնել այս փոփոխվող աշխարհում, եւ կրթությունը պիտի արդյունքում ունենա ինքնուրույն մտածող, ինքնուրույն գործող եւ անկախ քաղաքացի։ Այսինքն շրջանավարտը պիտի կարողանա լուծումներ գտնել այս փոփոխվող միջավայրում, այս փոփոխվող աշխարհում, եւ իր այդ լուծումները պիտի լինեն անկախ միջավայրի տեսակետներից, կարծիքներից, եւ այս պարագայում ինքնուրույնությունը շատ կարեւոր ցուցանիշ է զարգացման։ Կարեւոր ցուցանիշ է։ Իսկ որքանով ենք մենք խրախուսում ինքնուրույնությունը։ Սովորողի։ Լավ հարց։ Նախադպրոցական հաստատությունից սկսած մինչեւ կրթության բոլոր օղակները։ Հսկ կամ կարևորում ենք ընդհանրապես, որտեղ զարգացում եւ զարգացած մարդ ասելով հիմնականում հասկանում ենք եւ շեշտադրում ենք գիտելիքի կուտակումը։ Ինչ գիտելիք է դա եւ իրականում որքանով է այդ գիտելիքի մեջ մտնում, ենթադրենք ձեր ասած ինքնաճանաչողությունը կամ ձեր շեշտած ինքնուրույնությունը եւ անկախությունը։ Եթե հետադարձ հայաց գցեմ իմ դպրոցական տարիներին, չեմ կարող ասել, որ ինքնուրույնությունը խրախուսվել է։ Բայց կարծում եմ, որ վերջին տարիներին շատ ավելի շեշտադրում կա այդ ինքնուրույնության, անկախ լինելու, սեփական որոշումների համար պատասխանատվություն կրելու թեմատիկային, բայց ամեն դեպքում շատ ավելի դեռևս հայեցակարգային մոտեցումներ են դրանք։ Դասընթացի ժամանակ ես շատ քիչ եմ տեսել, որպեսի ուսուցիչը խրախուսի ու քաջալերի ինքնուրույն դրսևորումները աշակերտի։ Շատ քիչ եմ տեսել նման գործընթացներ, վարժություններ, նման իրավիճակներ։ Ես այստեղ կուզենայի փոքր համեմատություն անել սովետական շրջանի մանկավարժության եւ ներկայիս բարեփոխվող շրջանի մանկավարժությանը։ Նախկինում իրականում մենք այդպես ասում ենք, բայց իրականում սովետական կրթության հիմքում ընկած էին ոչ միայն գիտելիքները եւ գիտելիքների պաշար հավաքելը, այլ նաեւ կարողությունները եւ հմտությունները։ Եկեք հիշենք նախկինում ինչքան լուրջ շեշտադրում էր արված, լաբորատորիաներ կային, պրակտիկային գնում երեխաները ինչ որ փորձեր էին անում, այսինքն կար նաեւ կարողություններին, հմտություններին արված որոշակի շեշտադրում։ Ներկայիս բարեփոխումների փուլում կարևոր շեշտադրում արվեց եւ ավելացվեց արժեքային համակարգի խնդիրը։ Այսինքն կրթության նպատակներից մեկը հանդիսանում է նաեւ արժեքային համակարգ եւ վերաբերմունք ձևավորելը։ Մենք պիտի ունենանք արդյունքում քաղաքացի, ով ունի որոշակի վերաբերմունք շատ տարբեր երևույթների նկատմամբ։ Այսինքն պիտի լինի մարդասեր, պիտի լինի հանդուրժող, պիտի լինի, չգիտեմ, մոլորակի բնակիչը եւ քաղաքացին, եւ սրանք շատ կարեւոր հարցեր են, որոնք կարեւորվում են։ Չգիտեմ, թե որքանով կատարողական մակարդակում դրանք կարևորվում են եւ իրականացվում են, ինչպես Մարիամն ասեց, եւ չենք կարող չհամաձայնել դրա հետ,
Բայց սրա հիմքում էլ կան շատ հետաքրքիր բաներ։ Եթե մենք ասում ենք, եւ Մարիամն էլ փաստեց, որ սովետական կրթության շրջանում ուսուցիչները չէին խրախուսում շատ ինքնուրույնություն, չէին խրախուսում, որովհետեւ իրենք էլ կարծես ինքնուրույն չէին։ Հա, իրենք ինքնուրույն մարդիկ չէին, ինքնուրույն չէին մտածում։ Եվ հետեւաբար այդպես չմտածող մարդիկ չեն կարող խրախուսել ինքնուրույնությունը մյուսների մեջ։ Անկախ իրենցից, նույնիսկ եթե իրենք գաղափարապես ընդունեն այդ գաղափարը, երևույթը արժևորեն ինչ որտեղ դա, միևնույն է իրենց անձնային որակները դեր են խաղալու։ Եթե իրենք ինքնուրույն չեն, ինքնուրույն մարդ չեն, անկախ չեն մտածում, ազատ չեն մտածում, իրենք կդժվարանան դա խրախուսել եւ դա սիրակել աճող սերնդի մեջ։ Օրինակ, հասարակ բան, երբ որ այս փոփոխությունները եղան, մարդկանց մի մասը դժվարացավ ինքնուրույն ինչ-որ բաներ ձեռնարկել, հա, այսօր կան շատ ծրագրեր, որ խրախուսում են ձեռնարկատիրական գործունեությունը, փոքր բիզնեսը եւ այլն, բայց շատերը, ովքեր սովետական կրթություն էին ստացել, շատ դժվարացան իրենք լինելով կիրթ, գրագետ, փորձառու մասնագետներ, իրենք դժվարանում էին ինչ-որ բան սկսել, ձեռնարկել որևէ բան ինքնուրույն։ Խանգարում էր վախը, խանգարում էր գաղափարական ինչ-որ մոտեցում, որ ինչպես ես ինքս ինքնուրույն ինչ պիտի անեմ, դա պետությունը պիտի անի, դա պետության խնդիրն է։ Այսպիսի մոտեցումներ կան շատ եւ սա հասկանալի ու ընդունելի է։ Եթե մեկ բառով ասենք, ինչ որ դուք հիմա նկարագրում եք, դա կարելի է համարել կրթության տեխնոլոգիա լայն իմաստով։ Այսինքն ոչ թե նկատի ունենք միայն տեխնիկական միջոցներ, այլ նաեւ ընդհանրապես կրթությունը կազմակերպելու, նույնիսկ իմաստավորելու միջոցները եւ դիրքորոշումներ ձևավորելու։ Եթե այս տեսանկյունից նայենք մեր կրթական համակարգի նկատմամբ վերաբերմունքը կամ կարծիքները, որ հայտնում են, հաճախ հիմնականում մեղադրանքները հնչում են հենց այս տեսանկյունից, որ հայեցակարգային իմաստով, փաստաթղթերի իմաստով, չգիտեմ, հազար ու մի ձեռքբերված եւ հաստատված ծրագրերի իմաստով մենք մեթոդական, տեխնոլոգիական փոփոխություններ կրթական համակարգում արել ենք։ Իրական կյանքը սակայն այլ բան է ցույց տալիս։ Իրական կյանքը երբեմն հակառակն է ցույց տալիս։ Ձեր կարծիքով ի՞նչն է խանգարում հիմնականում, որպեսզի այն ինչ որ պետք է լինի, իսկ պետք է բառը մենք այս զրույցի կարճատվածում երևի ամենաշատը օգտագործեցինք, այն ինչ որ պետք է լինի, իրականում լինի։ Ի՞նչն է ձեր կարծիքով խանգարում։ Գիտեք, կարծում եմ, որ դպրոցը այսօր դարձել է շատ բարեփոխումների տեղ։ Փոփոխությունները շատ են, միջամտությունները շատ են, եւ ուսուցիչները շատ հաճախ հենց իրենք կոնֆլիկտի մեջ են, հա, իրենք մշակույթի կրող են, մի մշակույթի կրող են, որը արժևորում է դասականը, դասական մոտեցումը, վերահսկվող դասարանը, հա, մեծի վերադասությունը փոքրի նկատմամբ, եւ հիմա իրենք ունեն մի օրակարգ, արևմտյան, այսպես ասած, թելադրվող օրակարգ, չնա չեմ սիրում, բայց այս տերմինաբանությունը, բայց ամեն դեպքում, որ հասկանալի լինի, ինչ նկատի ունենք, դրսից բերվող բովանդակությունը, մեթոդները, գիտելիքը կազմակերպել, փոխանցելու կազմակերպման ձևերը, այդ արևմտյանի հետ ուսուցիչը ինքը բախում ունի և պիտի կարողանա դրանց սինթեզը շատ արագ կազմակերպել ու արդյունավետ կերպով փոխանցել աշակերտին։ Կարծում եմ, դա բավականին դժվար process է։ Եվ հատկապես, հա, երբ որ խոսեցինք արժեքային համակարգի մասին, մենք լուրջ հակասություններ ունենք այդ արժեքների միջև։ Տեսեք, խոսեցինք նաճանաչողության կարևորության մասին։ Դա իմ համար կրթության ամենա լայն բովանդակությունն է։ Իմ շատ սիրած հոգեբաններից մեկը, Էրիխ Ֆրոմը, շատ դիպուկ բան ունի, այսպիսի խոսք ունի, որ եսի սահմանումը դարերով փոխվել է, հա։ Ես եղել եմ միջին դարերում, ես եղել եմ այն, ինչ ունեմ, վերածննդի ժամանակ ես եղել եմ այն, ինչ մտածում եմ, եւ մոդեռնիզացիայի դարաշրջանում ես այն եմ, ինչպեսին դուք կուզես, որ ես լինեմ։ Այդ հանդուրժողականության արժեքը, թիմային աշխատանք եւ այլն, կարծես ինչ որ կերպ ճնշում են անհատականությունը, իմ առանձնահատկությունը։ Հիմա տեսեք, ինքնուրույնության մասին խոսելիս
շատ հաճախ մենք ճնշում ենք հենց այդ անհատականությունը։ Վերջերս դպրոցներից մեկում եղավ այդպիսի դեպք, չէ՞, որ աշակերտներից մեկը առաջնորդի նկշտումներ ունի, շատ տարբերվող երեխա էր եւ ամբողջ դպրոցը կարծես թե կոնֆուզի մեջ էր, չգիտեր ինչպես ինչ անել էս երեխայի հետ։ Էնպես որ ես կարծում եմ ոչ թե ինքնուրույնության մասին խոսենք, այլ ընդհանրապես տարբերվող առանձնահատուկ մարդու հետ, մարդու մասին, որը չի մտածում այնպես, ինչպես բոլորը։ Այդ չի ուզում այլևս առաջնորդվի կոնֆորմիզմի ու զիջումների գաղափարախոսությամբ, իսկ մեր դպրոցը դեռևս չգիտի, թե ինչպես աշխատի նման երեխայի հետ։ Մեր ուսուցիչը ինքը չգիտի այդ արժեքներից հիմա որ մեկն է իր համար դոմինանտ։ Հանդուրժողականությունը, թե ես այստեղ մի փոքր պիտի չհամաձայնեմ ձեզ հետ այն առումով, որ ինքնուրույնությունը նսեմացվում է ինչ-որ տեղ անհատականության կողքին։ Ես կարծում եմ, որ անհատականությունը, անհատական մեկը չի կարող լինել ոչ ինքնուրույն։ Եվ եթե մարդը լինի ինքնուրույն, նա միանշանակ կլինի անկախ եւ միանշանակ կլինի անհատականություն, որովհետեւ ինչպես մենք արտաքինով, մեր մատնահետքերով, մեր բոլոր առանձնահատկություններով մենք նման չենք որևէ մեկին, այնպես էլ մեր ներքին առանձնահատկություններով մենք տարբեր ենք։ Եվ եթե մենք ինքնուրույն լինենք, այսինքն չճնշեն մեր անհատական որակները, մեզ չստիպեն լինել նման ինչ-որ մեկին կամ արդարացնել որևէ մեկի ակնկալիքները, այս դեպքում ակնկալողը կարող է լինել ուսուցիչը, ծնողը, հանրությունը, հասարակությունը, եթե չստիպեն մեզ արդարացնել իրենց ակնկալիքները, ապա մենք իսկապես անհատականություններ կմեծանանք։ Մեկը կլինի վառ անհատականություն, մյուսը կլինի մի փոքր ավելի ոչ այդպիսին, բայց մենք տարբեր կլինենք անպայման։ Իսկ ներկայում մենք ունենք երկու իրար հակառակ ազդեցություններ կամ շարժումներ, մի դեպքում մարդկանց մի մասը շատ ուզում է նմանվել մյուսներին, եւ ունենք բացառապես բոլորից տարբերվելու ցանկություն ունեցող մարդիկ, ովքեր եւս իրար շատ նման են, հենց մենակ դրանով, որ ունեն տարբերվելու ցանկություն։ Բայց դա արդյոք պարադոքսալ չէ հենց կրթվում կրթական համակարգի համար, որպես համակարգ, եթե դիտարկենք դա որպես կրթությունը, որպես ինչ-որտեղ ստանդարտացնող միջավայր, որտեղ դա նրա իմաստներից մեկն է, ինչ որ իմ առումով, ապա երբեմն բնական է ընկալվում այդ աշակերտների, սովորողների ընդհանուր հայացքների կամ սոցիալական նորմերի հարցում ստանդարտացումը մարդկանց։ Մյուս կողմից էլ իսկապես այդ բնական մղումը կամ մարդու գիտակցել իր տարբերությունը, որովհետև նա բնական նույնքան մղում ունի իր ինքնությունը ճանաչելու, գիտակցելու, եւ այս հակադրության մեջ պիտի կողմնորոշվի ուսուցիչը, որը ինքը մի այնպիսի համակարգի կրող է, որտեղ այդ բախումը ինքնին կա հնի ու նորի։ Եթե այս բարդ իրավիճակում փորձենք կողմնորոշվել, փորձենք հասկանալ, ապա ձեր կարծիքով ինչից պիտի սկսի կրթության համակարգը, որպիսի նախ ինքը կողմնորոշվի իր համար, ինչ արժեքների, ինչ հավասարակշռության, ինչ տեխնոլոգիաների մեթոդաբանության տեսակունից կրող է, եւ օգնի ուսուցչին, սովորողին, ներգրաված անձին կրթական համակարգում, նաեւ ծնողին կողմնորոշվել նույնպես, որպեսզի այդ ծայրահեղությունների մեջ չընկնենք։ Կամ ընդհանրապես քայլեր արվում են կրթությունը որպես համակարգ դիտարկելու կամ բարեփոխելու այս տեսանկյունից։ Իհարկե արվում են քայլեր այդ ուղղությամբ, եւ քայլերի արդյունավետությունը, արդյունքները բնականաբար հասարակությունը պիտի գնահատի, բայց քայլերը արվում են։ Եվ այստեղ մի կարևոր բարեփոխում է արվել մեր կրթության մեջ, դա չափորոշիչների ստանդարտների ստեղծումն է, որը նախկինում չկար, այսինքն այսօր ուսուցիչը գիտի, թե ցանկացած դասի, ցանկացած դասաժամի թեմայի մեջ ինքը ինչ հստակ նպատակ ունի եւ ինչ արդյունքի է ինքը գնում։ Եվ չափորոշիչները, կրթական ստանդարտները հստակ սահմանում են եւ գիտելիքը, եւ հմտությունը, կարողությունը եւ արժեքը։ Այսինքն ուսուցիչը նախապես գիտի, թե ինչպիսի արժեքներ պիտի ձևավորի, սերմանի եւ ինչպիսի հմտություններ, կարողություններ եւ ինչպիսի գիտելիքներ պիտի աշակերտը ունենա։ Բայց այստեղ մի խնդիր կա։ Մենք անցել ենք չափորոշչահեն կրթության, այսինքն ուսուցիչը այլևս չպիտի հիմնվի դասագրքի վրա,
դասագիրքը չպիտի լինի իր ինչ-որ իր համար արված, ստեղծված մի բան, նյութ, դասագիրքը աշակերտի համար է։ Աշակերտը պիտի օգտվի դասագրքով, կարողանա դասապատրաստումը անել, ինքնուրույն ստանալ գիտելիքները, փորձը։ Ուսուցիչը պիտի կարողանա չափորոշիչների հիման վրա իրականացնել իր դասի պրոցեսը։ Այսինքն ինքը կարող է օգտվել շատ տարբեր նյութերից, համացանց այսօր հնարավորություններ տալիս է եւ գիտական, եւ հաստատված, եւ պոպուլյար, գործնական, տարբեր տեսակի նյութեր կարող է օգտագործել եւ կարող է ուսուցիչը ինքը ընտրել մեթոդը, որով ճիշտ է համարում վարել այս դասը։ Բայց նորից կանգնում ենք լուրջ խնդրի առաջ։ Մենք տվել ենք ուսուցչին ինքնուրույն լինելու հնարավորություն։ Այսինքն իրեն թույլ ենք տվել ազատ ինքնուրույն որոշելու, ընտրելու մեթոդը, նույնիսկ ինչ որտեղ բովանդակություն, չնայած բովանդակությունը չափորոշիչը արդեն սահմանում է, բայց ինքը կարող է ընտրել որ աղբյուրից այդ բոլորը անել։ Բայց մենք չունենք ինքնուրույն մեծացած ուսուցիչ։ Չունենք ուսուցիչ, ով ուզում է այդ ինքնուրույնությունը ունենալ։ Մենք ունենք իրականում ուսուցիչ մարդ, ով ուզում է, որ իրեն հստակ ասենք հայլերը։ Եվ այստեղ պարադոքսի առաջ են կանգնում։ Հա, եթե դրացումն եք, խնդրեմ, ես հետո կատամ հարցը։ Մտքումս նորից ձեր հարցին, երբ որ ինքս ինձ տալիս էի, հա, ինչ անի կրթությունը, որ կարողանա այդ կրկնակի ֆունկցիան իրականացնել եւ կարողանա հավասարեցնել, ստանդարտեցնել բոլորին, եւ նաեւ կարողանա բավարարել անհատի առանձնահատուկ լինելու ցկտումը եւ պահանջը։ Մենք հաճախ մտածում ենք, որ դպրոցը կյանքի նախապատրաստող փուլ է, բայց դպրոցը ինքնին կյանք է։ Եթե մեր դպրոցը այդպես մտածի, եթե մեր կրթության մաս կազմող անձին այդպես մտածեն, իմ կարծիքով բոլոր հարցերը կշտկվեն։ Ուսուցիչը պիտի հանդես գա որպես համայնքի անդամ, որպես մայր, որպես ծնող, ոչ թե կյանքից կտրված մի դետալ, որը ուղղակի ազդեցություն է գործում մեկ այլ անձի վրա։ Պիտի այդ ստանդարտ իրավիճակներից դուրս գա եւ գնա դեպի համայնք, դեպի կյանք։ Օրինակ, շատ լավ կլինի մի անգամ ուսուցիչը իր աշակերտների հետ գնա ավականուն իստի նստի, մի անգամ փորձեն դպրոցի բյուջեն կազմել, այսինքն այն բոլոր իրավիճակները, որոնք իրականում կյանքի մասին են։ Թե չի առանձնացած գիտելիք տալը, ես գիտեմ շատ խելացի մարդկանց, որոնք շատ դժվար են ապրում, որոնք շատ դժվար են շփվում։ Կյանքը իրանց համար շատ դժվար է, միշտ իրանք հիանալի աշակերտներ են եղել, բայց որովհետև մեր դպրոցը կարծես ինչ-որ կյանքից կտրված օազիս է, որտեղ մեկը փոխանցում է ընդամենը գիտելիք եւ իրական վերաբերմունք չի փոխանցում կյանքի նկատմամբ, դա արդեն իմ կարծիքով ճիշտ կրթություն չի։ Ես հավելեմ այստեղ լրիվ համաձայնվելով Մարիամի հետ, հասարակ մի բան, դպրոցում նախակրթական հաստատությունում երեխաները շփվում են հիմնականում մինչև ավարտելը դպրոցը, մի փոքր էլ արդեն միևնույն բուհական համակարգում էլ է այդպես, երեխաները շփվում են իրենց տարեկիցների հետ, ինչը ինքնին կյանքից դուրս լրիվ ստերիլ միջավայր է։ Այդպիսի միջավայրում մենք դպրոցից եւ բուհից հետո չենք լինում։ Մենք գնում ենք նույն հարթակին ենք հայտնվում մեզանից 20 տարի ավել փորձ ունեցող մասնագետների հետ, աշխատում ենք իրար հետ, եւ ոչ մեկը մյուսին չի ասում՝ դու 25 տարեկան ես, դու 50 տարեկան ես, հաշվի են առնում փորձը, հմտությունները, կարողությունները, կարող է 25 տարեկան երիտասարդը ղեկավարել տարեց մասնագետների խումբ, այսինքն իրականում մեր կյանքը այդպեսին չի, մենք չենք շփվում մարդկանց հետ, ովքեր մեր տարիքին են, մենք շփվում ենք նրանց հետ, ովքեր ունեն տվյալ միջավայրին, ասենք համապատասխան հմտություններ, կարողություններ, գիտելիքներ։ Եվ ես շատ ուրախ եմ, որ աշխարհում կա նման փորձ եւ կան կրթական համակարգեր, որտեղ օգտագործում են այդ համակարգը, եւ դասարանային համակարգով չեն ուսուցումը կազմակերպում, այլ օրինակ, գուցե ես շատ ստույգ չասեմ, որովհետեւ դրա մասնագետը չեմ, այլ ուղղակի հետաքրքրվում եմ, այնտեղ ուսուցումը կազմակերպում են այսպես, ըստ կարողությունների եւ հմտությունների մակարդակի։ Օրինակ, ես անգլերենից լավ չեմ, ես գնում եմ անգլերենը սովորում եմ այնպիսի խմբի հետ, ովքեր իմ մակարդակին են գտնվում անգլերենի հարցում։ Մյուս դասը ես սովորում եմ այնպիսի խմբի հետ, որտեղ, ասենք, շատ ավելի
լավ կարողություններ ունեն, գիտելիքներ ունեն հայոց լեզվից, եւ ես հայոց լեզուն ավելի բարձր կարգի խմբի հետ եմ սովորում։ Այսինքն, այստեղ այս հարթության մեջ բացակայում են այդ խիստ շերտավորումները։ Ես այս հարցում դժվարանում եմ, մյուս հարցում ինձ ավելի հեշտ է։ Ես կարող եմ այստեղ քեզ օգնել, ես կարող եմ այս հարցում քեզ որևէ բան տալ։ Եվ կարծում եմ սա ավելի մոտ է իրական մեր կյանքի պատկերին, քան մեր կրթական համակարգը ներկայիս։ Մնդարու արմամբ ես շատ ուրախալի եմ համարում այն փաստը, որ այլընտրանքային մոտեցումներ կան հանրակրթությանը։ Մենք ունենք Արեգնազան կրթահամալիր, հա, Հայաստանի առաջին մոդուլը։ Իդեպ բյուրական կրթահամալիրն էլ հենց իմ ասած մեթոդով է աշխատում։ Արդեն կափորձը։ Մի քանի այդպիսի շատ լավ կրթահամալիրներ կան, որտեղ միջավայրը հենց բնությանը մոտ լինելու խնդիր է դրված, հա, այդ անհատական մոտեցումը կա, դասարանից դուրս գալու եւ իսկապես ապրելու, կրթությունը ապրելու գործընթացը կա, այնպես որ մենք սկսել ենք արդեն այդ գործընթացները, կարծում եմ։ Ես այստեղ կուզեի ասել, որ մենք չեմ ուզենա, որ նսեմացվի նաև մեր հանրակրթական դպրոցների արած աշխատանքը, որովհետև հանրակրթական դպրոցը նաև իր կլասիկ փորձված հիմքի վրա է անում որոշ փոփոխություններ, որը երբեմն որոշ դեպքերում տալիս է ապահովության զգացում։ Այսինքն կա հիմք, կա ավանդույթ, կան ինչ-որ մոտեցումներ։ Ես օրինակ տեսել եմ նաև ուսուցիչներ, ովքեր ավանդական մոտեցմամբ են աշխատում եւ ասեմ հրաշալի դասեր են վարում։ Երբեմն թվում է, որ ավանդական մոտեցումները ճիշտ չեն, այսպես շատերն ասում են, սա լավ չի, ճիշտ չի, պետք է փոխել, բայց իրականում ԱՄՆ-ում վերջերս մի հետազոտություն էր արվել, որտեղ դրվել էր քննարկման, թե որ գործոնն է ամենաուժեղը ազդում կրթության որակի վրա։ Քննարկվել էր լավ մշակված դասագրքերը, ֆիզիկական պայմանները դպրոցի, ուսուցչի անձը, այնտեղ լավ մշակված ծրագրերը, մեթոդները, չգիտեմ, չափորոշիչները, եւ ի վերջո եկել էին եզրահանգման, որ ամենաուժեղ ազդող գործոնը դա ուսուցչի անձն է։ Եվ էլի գնում ենք նրան, այդ ինքնուրույն մտածող, զարգացած, կրթությունը սիրող, արժեքների կրող մեկը կարող է իսկապես արդյունավետ իրականացնել կրթության գործընթացը եւ ինքնուրույն վարել այդ process-ը։ Շարունակում ենք զրուցել կրթություն եւ զարգացում թեմայի շուրջ։ Տաղավարում մեր հյուրն հոգեբան Անուշ Ալեքսանյանը եւ Project Harmony հասարակական կազմակերպության հայկական մասնաճյուղի տնօրեն Մարիամ Մարտիրոսյանը։ Հաղորդման առաջին հատվածում դուք անդրադարձաք շատ ինքնուրույնության եւ ինքնաճանաչողությանը, որը աշխարհճանաչողության մաս է, իսկ աշխարհճանաչողությունը մի քանի ուղղություններով է լինում հիմնականում եւ աշխարհում կրթական շատ համակարգեր դա ընդունում եւ այսպես չափաբաժնով տալիս են աշակերտին սովորողին, դա ենթադրենք գիտական գործիքակազմն է աշխարհճանաչողության, գեղարվեստական գործիքակազմն է աշխարհճանաչողության եւ հոգեվոր գործիքակազմն է, եթե այդպես կարելի է ձևավորել, որպես ձևակերպել, այսինքն որպես միջոց աշխարհը եւ սեփական անձը ճանաչելը։ Ձեր կարծիքով մենք որքանով ենք շեշտադրում դրանցից որը, կամ ավելի շատ կարող եմ այսպես հարցը ձևակերպել, թե մեր կրթական համակարգը աշխարհճանաչողության ինչ միջոցներ է առաջարկում սովորողին, օգնում սովորողին, որպեսզի ճանաչի աշխարհը եւ իրեն, ո՞ր մեթոդով հիմնականում ավելի շատ։ Նախ, որպեսզի մարդը փորձի ճանաչել ինքն իրեն, տվյալ դեպքում աշակերտը, նա պիտի ունենա ազատ ժամանակ։ Բայց մենք ունենք մեր դպրոցում այսօր այնպիսի իրավիճակ, որում երեխան չափից դուրս ծանրաբեռնված է այ ձեր ասած գիտելիքների պաշարը ձեռք բերելու հարցով, եւ երեխան ուղակի ազատ ժամանակ չի ունենում մի փոքր խորհելու, վերլուծելու, ինքն իրեն ուսումնասիրելու, տեսնելու իրեն կողքից, օրինակ վերլուծելու, թե որքանով իրեն այս երևույթը դուր է գալիս կամ դուր չի գալիս, որքանով իրեն սա հետաքրքրում է կամ չի հետաքրքրում։ Այս առումով մենք իսկապես լուրջ խնդիր ունենք։ Նույնիսկ եթե խիստ ճշտադրում արվի, նույնիսկ եթե ուսուցիչները շատ մեծ ցանկություն ունենան իսկապես օգնելու աշակերտին ինքնաճանաչման հարցում, իրենք երբեմն ուղղակի չեն հասցնում դա անել,
որովհետև մենք ունենք շատ մեծ ծանրաբեռնվածություն գիտելիքների վրա եւ ասեմ, որ սա իրականում սովետական կրթության խնդիրներից մեկն է, որը մենք ավանդաբար շարունակում ենք հիմա։ Մենք ունենք շատ ծանրաբեռնված դասագրքեր, շատ ծանրաբեռնված պահանջներ, երբեմն ծանրաբեռնված չափորոշիչներ, ծրագրեր, որի հետևից նաև այդ խոսքը ինչու ենք ասում դասը անցնել։ Եվ սովետական դա արտահայտություն է, չէ՞, անցանք դասը, այսինքն անցանք վրայով, անցանք, անցանք վերջացավ, այսինքն կար այդ մոտեցումը, դիրքորոշումը, որ սա ինչ-որ մի հատ դժվար բան է, արագ-արագ պիտի անցնենք։ Եվ ինչպես Մարիամն ասում էր, դպրոցը կյանքի մի մասն է կազմում, մենք չենք ապրում դասը, մենք չենք ապրում այդ process-ը, մենք անցնում ենք արագ-արագ, անցնում ենք, մինչև այս ուսումնական տարին էլ կանցնի, ֆու, կարտաշնչենք թեթևությամբ եւ հետո կսկսենք նորից ծանր մյուս ուսումնական տարին, որտեղ ես գտնում եմ, որ հոգևոր մասի վրա շեշտադրումը քիչ է արվում։ Իդեպ հոգևոր մասի գիտելիքը նկատի ունենք, այլ հոգևոր, էսթետիկական, էթիկական, չգիտեմ, համամարտկային արժեքների առումով հոգևոր աճ պիտի ունենա աշակերտը, շրջանավարտը, բայց դրան կարծում եմ շատ մեծ ժամանակ չի տրամադրվում։ Իսկ արդյոք դա ժամանակի խնդիր է, այսինքն կրթությունը հենց ինքը ամեն ինչով, այսինքն դա սա process-ը, հենց ինքը պիտի նպաստի, որպիսի երեխան այդ խնդիրները լուծի, այսինքն այն հարցը, որ առաջանում է երեխայի մեջ, դա այդ հարցին ինքը պատասխան ստանա, կամ գիտական գիտելիքին ծանոթանալու միջոցով, կամ գեղարվեստական գիտելիքին ծանոթանալու միջոցով, կամ հոգևոր, արդյոք հոգևոր զարգացումը դա ազատ ժամանակի խնդիր է, պիտի ազատ ժամանակը դրանով զբաղվի։ Չէ, ազատ ժամանակ նկատի չունեմ դպրոցից դուրս, ազատ ժամանակ նկատի ունեմ հենց դասի ներսում։ Մենք դրոցում ունենք շտապողականացված չլինի։ Իսկ գիտելիքը լրիվ անջատ մի բան է ձեր կարծիքով, որը երեխան ստանում է եւ իր հետ կապ չունի։ Միգուցե այդպես է դաս անջատ բան չի ընկալվում։ Անջատ բան չի գիտելիքը, բայց երբ որ մենք հիշելու, այսինքն սերտելու վրա ենք մեջ շեշտը դնում, իսկ երբ որ դասը ծանրաբեռնված է չափից շատ տարբեր տերմիններով եւ երեխան ստիպված է ծանրաբեռնել իր հիշողությունը, այլ ոչ մտածողությունը, վերաբերմունքը, արժեքը, այս պարագայում մնացած բաներին իսկապես ժամանակ չի մնում։ Բնականաբար ժամանակի մեջ չի խնդիրը, խնդիրը կարևորելու, արժևորելու մեջ է։ Խնդրեմ, ինչպես անենք, որ ներդաշնակ զարգացած մարդ ձևավորվի կրթվելու արդյունքում։ Դուք երեք կարևոր մասեր նշեցիք, հա՞, գիտական գործիքակազմը, գեղարվեստական մասը եւ հոգեվոր զարգացումը։ Ես իսկապես հավատում եմ, որ մեր դպրոցները կարողանում են այդ գիտական գործիքակազմը ունեն եւ այդ մասը կարողանում են բավականին հաջող փակել։ Գեղարվեստական մշակութային մասը մասամբ են հասցեագրում, իսկ հոգևոր զարգացման մասը կարծում եմ, որ շատ են կաղում։ Եվ ինչու հանրակրթությունը ինքնին, շատ դժվարամարս բան եմ ասում, բայց հանրակրթությունը ինքնին լավ բան չի, որովհետև բոլորին տրվում է մի ստանդարտ փաթեթ, եւ անկախ նրանից դու դա կարևորում ես, քեզ դուր գալիս է թե չէ, դու ստիպված ես դա ունենալ, կարծես մի տեսակ արժեզրկում լինի կրթության, հնարավորությունները շատացել են, հազար ու մի on-line դասընթացներ կան, հա, եւ ի վերջո կրթված մարդը չի, որ մենք տեսնում ենք, որ մեր հասարակությունում ոչ բոլոր կրթված մարդիկ են, որ երջանիկ են եւ հաջողակ են։ Մենք մեր դպրոցը չի լուծում այն հարցը, մեր կրթական համակարգը չի լուծում այն հարցը, որ մարդը դպրոցից գնատուն տարված խոհերով, թե որն է իր գոյության իմաստը, իր առաքելությունը, որը մոտ առաջանում են։ Եվ ուղղակի ուզում եմ ասել, տարիքային հոգեբանները շատ լավ գիտեն դա։ Այո։ Եվ ուզում եմ ասել, հանրակրթությունը չի կարող իր ստանդարտ կառուցվածքով, չի կարող, կարող է, բայց պիտի ուղղակի սաղմերը ձևավորի, հա, որ երեխան տուն գնալուց արդեն բազմաթիվ հարցեր ինքը իր մեջ ունենա։ Ինչով է, ինչու է ինքը ծնվել, ինչ առաքելություն ունի, այ, իսկ հոգևոր աճի համար շատ լուրջ մարտահրավերներ են պետք, որը դպրոցը չի հասցնում իր արագ-արագ այդ տեմպի մեջ, չի հասցնում, կարծես թե լուրջ հիմքեր գցել երեխաների մեջ, ցավոք։
երևի այդ գիտական մասը չափելի մասն է։ Հեշտությամբ կարելի է չափել։ Մենք իրագործել ենք մեր նպատակները, թե ոչ, այսինքն երեխան ունի ակադեմիական գիտելիքներ տվյալ առարկայի վերաբերյալ, թե ոչ, սա չափելի է եւ հեշտ է չափել։ Վերաբերմունքի, արժեքի, այ հոգեվոր մասի մեր ձեռքբերումները դժվար է չափելը։ Այսինքն գոնե թվաբանական ինչ-որ արտահայտում դրան տալը դժվար է, բարդ է։ Եվ գուցե այս առումով, այո, սա խանգարում է, որպեսզի ուսուցիչները մեծ ջանք ներդնեն այդ ուղղությամբ, ինչպես նաև կրթության ոլորտի կազմակերպիչները, ստեղծողները, փորձագետները կարողանան շատ լուրջ ուշադրություն սրան դարձնել։ Սա իսկապես մեծ ջանք է պահանջում, լուրջ մոտեցում է պահանջում։ Մի բան, որը չափելի չէ, մենք պիտի վերածենք էլի ինչ-որ չափով որոշակի ստանդարտների, որքան էլ որ դա կարող է իր հիմքում շատ մարդասիրական չլինել, բայց ամեն դեպքում մենք պիտի որոշակի ստանդարտների եւ չափելիության բերենք հասցնենք, որպեսզի վերահսկենք այդ գործընթացը։ Եթե դա չափելի չլինի, դա հնարավոր չէ վերահսկել։ Հետևաբար անիրականանալի մի բան է դառնում։ Կարծում եմ մի փոքր սրա մեջ էլ կա խնդիր։ Իսկ ինչ պիտի դրա համար անել, այսինքն ծնող երեխային ուղարկում է դպրոց այն ակնկալությամբ, որ երեխան կմեծանա հնարավորին չափ ներդաշնակ։ Ուսուցիչը մտնում է դասարան եւ ստիպված է կատարել չափորոշչով սահմանված իր պարտականությունները։ Արդյունքում դպրոցից դուրս է գալիս աններդաշնակ երեխա։ Եթե օրինակ հոգևոր մասը բաց է մնում դպրոցում, իրականում մարդիկ ունեն հոգևոր պահանջմունքներ։ Նրանք այս պահանջմունքները այս կամ այն կերպ փորձում են բավարարել եւ ստանալ տարբեր տեղերից։ Այստեղ օգնում է եկեղեցին, այստեղ օգնում է ընտանիքը, այստեղ օգնում են համայնքային տարբեր կառույցներ, ինչ-որ կենտրոններ, ակումբներ, որոնք համախմբում են ինչ-որ գաղափարների շուրջ երիտասարդներին, պատանիներին եւ դպրոցականներին, եւ իրենք այդ առումով որոշակիորեն բացելրացնում են, որովհետեւ եթե այդպես ասենք, որ աններդաշնակ են կամ հոգեվոր մասով մենք լուրջ բաց ունենք, երևի շատ ճիշտ չի լինի, որովհետեւ մենք իսկապես ունենք շատ ազգային արժեքներ, ինչ որ կրող այլ հարց է, որքանով այս արժեքները կարող են հնացած լինեն, համապատասխան չլինեն, բայց ամեն դեպքում մենք ունենք ավանդաբար մեր արժեքները փոխանցելու ձևեր՝ ընտանիքի միջոցով, եկեղեցու եւ այլ ճանապարներով։ Ուղղակի ես այնպես հասկացա, որ դուք խոսում եք այս միջոցները հմտորեն դպրոց բերելու մասին։ Այսա լուրջ խնդիր է, որ չդառնա բաց լրացնելու բան։ Դա լինի կրթության իմաստներից մեկը։ Ինչպես կրթության բոլորիս համար հասկանալի եւ ընդունելի իմաստներից մեկը երեխաներին գիտական մտածողություն սովորեցնելն է կամ գեղարվեստական մտածողության զարգացումն է, երևակայության զարգացումն է եւ այլն։ Դա մաս լինի, բնական մաս լինի։ Ես կարծում եմ, որ մենք պիտի հավասարակշռենք այդ գիտելիքի վերաբերմունքի մատուցման չափերը, որովհետև հոգևոր աճը միշտ եղել է, լավագույնս միշտ հնարավոր է եղել հասնել մարդկային բարձ հասարակ շփման միջոցով։ Եվ ինձ թվում է, ասենք, եթե մեր դպրոցներն ունենան զրույցի ժամեր, էլեմենտար, հա, զրույցի ժամեր ունենան, այն կոնֆլիկտները, որ երեխաներն ունեն իրենք իրենց մեջ, հա, մենք իրենց ասում ենք եղեք մարդասեր եւ գլոբալ քաղաքացի եղեք եւ եղեք հայրենասեր։ Ոնց կարողանալ միաձուլել այդ երկուսը, դա շատ լուրջ զրույցի առարկա է։ Պետք չի, որ երեխան ունենա մաթեմատիկական հրաշալի գիտելիքներ, բայց այդ զրույցներից ծերծ մնա։ Այսինքն պիտի դրան կարողանանք հավասարակշռել, ինձ թվում է, հենց դպրոցում։ Դպրոցում, խնդրեմ, ես ուղղակի կուզեմ ավելացնել, որ դուք համեմատեցիք գլոբալ քաղաքացի եւ հայրենասեր, իրականում կարծում եմ սրանք չեն հակադրվում իրար։ Այնպես ինչպես մեր ծնողների նկատմամբ մեր սերը եւ սուբյեկտիվ վերաբերմունքը չի հակադրվում մեր մարդասիրությանը։ Մենք կարող ենք սիրել մարդկանց, բայց միևնույն ժամանակ լինել փոքրինչ սուբյեկտիվ մեր ծնողների նկատմամբ եւ այլ կերպ։ Մի փոքր այլ կերպ ենք վերաբերվում հոգատարության ինչ-որ շատ առումներով, սիրում ենք, շատ էմոցիոնալ ենք վերաբերվում, բայց մարդասեր ենք եւ ունենք ինչ-որ ընդհանուր վերաբերմունք մարդու նկատմամբ։ Կարծում եմ նույն կերպ են հարաբերվում։ Իհարկե չի հակասում։ Գլոբալ հարցը պետք է բացատրել աշակերտներին, որովհետեւ երեխան երբեմն չունի այդ հարցի պատասխանը, իսկ հարցը կա։
Կարծում եմ Մարիամի օրինակը հենց։ Այո, բայց այստեղ էլ, գիտեք, ես կարծում եմ, որ պարտադիր չի, որ լինեն առանձին ժամեր հատկացված ինչ-որ բաների համար, սրանք պիտի շատ լավ շաղախված լինեն, ներդաշնակորեն պիտի շաղախված լինեն դասի պրոցեսի մեջ, ամբողջ դասը պիտի զրույցի, շփման, լավ հարաբերությունների միջոցով արվի։ Մենք շատ լավ գիտենք, երեխաները, ովքեր չեն սիրում, օրինակ, ֆիզիկայի ուսուցչին, ֆիզիկան էլ չեն սիրում, ֆիզիկան էլ չեն ուզում սովորել, իսկ եթե սիրում են տվյալ ուսուցչին, իրենք այդ առարկան ուղղակի սիրահարված սովորում են։ Այսինքն, միևնույն է, մենք անձին ենք հանգում, պիտի ուսուցիչը որոշակի արժեքային համակարգ ունենա և պիտի ուզենա շփվել երեխաների հետ։ Նոր տեխնոլոգիաները շփումների նոր հնարավորություն են բերում, իսկ դպրոցը որպես, այսպես ասած, նորի խորհրդանիշ, որտեղ ամեն տարի նոր սերունդ է գալիս իր նոր պահանջմունքներով և նոր հմտություններով, որոնք միգուցե ավելի մեծ սերնդի ներկայացուցիչներ, սովորողները կամ ուսուցիչները չունեն, և այսպես շատ հաճախ նոր տեխնոլոգիաներով զինելը ինչ-որ իմաստով համարվում է այս որոշ բացվի լրացման հնարավորություն կրթական գործընթացի համար։ Տեխնոլոգիան ունի ամենատարական տեխնիկական միջոցը, նկատի ունեմ, ասենք համացանցի հնարավորությունը կամ համակարգիչը։ Ձեր կարծիքով տեխնիկական միջոցները ինչպես են ազդում, որքանով են ազդում իրականում կրթական համակարգը բարեփոխելու հոգուտ ներդաշնակ սովորող ունենալու այսպես նպատակի։ Ես պիտի տամ այն ամենահասարակ պատասխանը, որ տեխնոլոգիաները գործիք են, դրանք կարելի է օգտագործել շատ լավ նպատակներով և շատ վատ նպատակներով, շատ լավ եղանակներով և վատ, դրանք ինչպես օգնում են, այնպես էլ կարող են խանգարել։ Պիտի այնպես չլինի, որ տեխնոլոգիաները մոնոպոլիզացնեն դասապրոցեսը։ Շատ հաճախ ամեն ինչը կենտրոնանում է տեխնոլոգիայի վրա և այդտեղ բաց են թողնում բուն նյութի ընկալումը։ Ես միշտ հավատացած եմ եղել, որ տեխնոլոգիաները պիտի կան աջակցել ուսուցչին այնտեղ, որտեղ մարդկային հմտություններն ու կարողությունները տկար են, ոնց որ լաբորատորիաները ժամանակին, հա, աստղագիտության համար կարելի է օգտագործել և այլն, բայց երբ որ դրանք գալիս են մայրենի լեզվի դասապրոցես և այլն, կարծես թե սխալ նպատակներ են հետապնդում իմ կարծիքով։ Տեխնոլոգիաները ունեն օգտակար լինելու շատ լավ ֆունկցիան են առումով, որ շատ մեծ ծավալի ինֆորմացիա շատ արագ մաչելի են դարձնում, թե ուսուցիչների, բավականին մեծ հեռավորության վրա գտնվող ուսուցիչների համար, աշակերտների համար, արագացնում են ընդհանրապես պրոցեսները, բայց ամեն դեպքում պիտի էլի կարողանալ հավասարակշռել մարդու գործոնը, ուսուցչի գործոնը և տեխնոլոգիայի ներդրումը, միջոցի դերը։ Երբեմն դրանք չեն դառնում ինքնանպատակ։ Այո։ Տեսեք, օրինակ, մենք իմ անունը չեմ տա, բայց կա դպրոց, որը այնքան է կենտրոնացել այդ տեխնոլոգիաների ներդրման գործի վրա, որ այնտեղ արդեն ձեռագիր հասկացությունը չկա։ Բոլոր աշակերտներն ունեն, օգտագործում են բլոգ, ծնողները հետևում են աշակերտների առաջադիմությանը և այդ օրվա տրված մատուցված դասին օնլայն համակարգով, հա, բայց մենք սարսափելի մեծ բան ենք կործնում, երբ որ այդ անմիջական շփումը սկսում է ուսուցչի և աշակերտի միջև եղած պարզ, հասարակ, անկեղծ հարաբերությունը ստանձնում ենք այդ դերը կարծես թե տեխնոլոգիային։ Պիտի ամեն ինչը շատ հավասարակշռված կարողանանք մտցնել դասապրոցես։ Այստեղ Մարիամը մի բանի մասին է խոսում, որ այ մենք այստեղ առաջընթացի ունենք, առաջընթաց ինչ-որ տեղ փոփոխություններ, բայց ոչ զարգացում։ Ինչու՞։ Որովհետև տվյալ պարագայում մենք ունենք կախյալ աշակերտներ, այսինքն իրենք կախյալ են տվյալ տեխնոլոգիական միջոցից և, օրինակ, հասարակ հաշվիչ մեքենան մեզ գցում է որոշակի կախվածության մեջ։ Եթե, օրինակ, մենք բազմապատկման աղյուսակը չգիտենք, որը հեշտ մի բան է, արագ բոլորը սովորում են և դրանով կարող են շատ արագ կատարել ինչ-որ թվաբանական գործողություններ, որը բոլորիս կյանքում պետք է։ Եթե մենք դա փոխարինում ենք հաշվիչ մեքենայով, իրականում մենք ընկնում ենք կախվածության մեջ տվյալ մեքենայից։ Մեքենայ է, կարող է չաշխատել, կարող է ձեռքի տակ չլինել և հազար ու մի բանից է դա կախված, բայց մեր մտածողությունը մենք միշտ մեր
մեզ հետ տանում ենք, դա չի կարող անջատվել կամ ինչ-որ ժամանակ, հնարավոր է երբեմն թուլանա, բայց ամեն դեպքում սա մեզ հետ է և միշտ կարող է մեզ օգնել։ Այսինքն կրթությունը ի վերջո պիտի օգնի այս տեխնոլոգիական առաջընթացը զարգացում, պիտի օգնի անկախ քաղաքացի ունենալուն և ոչ կախյալ, մարդը տիպիկ օրինակ վերեց սրա։ Եվ մի բան եմ ուզում ավելացնել, որ մենք տարբեր փուլերում կրթության նպատակներ ենք դրել, մի դեպքում գիտելիք ունենալ, հետո հմտություն կարողություն ունենալ, և այսօր իրականում մեր նպատակներից մեկը, և ոչ թե նպատակ, այլ միջոցը, որով որ հասնում ենք այս նպատակներին, սոցիալական փորձն է, որը պիտի աշակերտը ունենա դպրոցում, այսինքն միջոցը հանդիսանում է այս սոցիալական փորձը։ Մեր մանկավարժության հիմքը ներկայիս դա է, որքանով իրագործում էլի թողնենք մի կողմ, բայց հիմքը սոցիալական փորձի ձեռքբերումն է։ Այսինքն, այստեղ ասում են, որ եթե լսում եմ, մոռանում եմ, եթե տեսնում եմ, հիշում եմ, և եթե կատարում եմ ինքս, սովորում եմ։ Եվ տեխնոլոգիաները պիտի օգնեն, որ մենք տեղեկատվական տեխնոլոգիաները պիտի օգնեն, որ մենք այ հիշենք, տեսնենք, տպավորվենք այդ ամենով, եւ բայց արդյունքում մենք պիտի կարողանանք անել ինչ-որ բաներ, եւ դպրոցում ինչ-որ բաներ կատարելով, օրինակ փոքրիկ գրանտային ծրագրեր գրելով, ինչ-որ փոքրիկ միջոցառումներ անելով, ինչ-որ բարեգործական ակցիաներ անելով, մենք դառնում ենք քաղաքացի եւ այդ հոգեվոր կրթությունը ստանում ենք, հոգևոր եւ նաեւ ինքնաճանաչման պրոցեսն է տեղի ունենում այդ սոցիալական շփման համայնքային ակտիվության մեջ։ Տեխնոլոգիաներով մեր կյանքը այսօր հագեցված է, չենք կարող առանց դրա, դպրոցը եւս պիտի լինի դրա կրողը, եւ չի կարող չկրկնօրինակել այդ կյանքի տեխնոլոգիական առաջընթացը, ուղղակի պիտի կարողանա ճիշտ չափաբաժնով դա ներդնել ընդամենը։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցիամը, կարծում եմ բավականաչափ խորհրդատվության այսպես չափաբաժին ապահովեցինք։ Մնում է հուսանք, որ մեր հետագա քննարկումները կրթության մասին և կրթական համակարգի գործունեության մասին ավելի շատ կլինեն ոչ թե այն ձևակերպումները, որ պետք է այսպես արվի, այլ մենք այսպես ենք անում։ Շնորհակալություն։ Երրորդ հազարամյակի տաղավարում կրթություն և զարգացում թեման կշարունակվի։ Ամենայն բարի։